Ինչի հասան 2018-ի գարնանը դուխով գոռացողները։ Ես հիշում եմ, որ Մաշտոցի պողոտայում խորոված էր հոսում, խորոված էին ուտում, Նիկոլը սոված էր, որովհետև տարիների ընթացքում նա ամբողջ օրը իր վայրահաչոցով հասել էր ատելություն սերմանելու գագաթնակետին, հանուն թշնամու ահ ու սարսափը հանդիսացող մեր երկրի լիդերին։ Հասկանում եք ինչ քաղաքականություն էր վարում Էրդողանը եւ Ալիևը։ Նրանք մեր մեջ ներդրել էին Էրատոին եւ Նիկոլին, ՀՀՇ-ի միջոցով, եւ հստակ թուրքական, թրքահաճո, թրքասեր, թրքաբարո քաղաքականություն վարելով բերին հասցրեցին այդ ատելության այն գագաթնակետին, որ հասարակության միստվար զանգվածը առանց գիտակցելու, այո սիրելիներս, առանց գիտակցելու դուք դուրս եկաք փողոց եւ մերժում էիք Սերժին։ Մերժեցիք։ Ուզում եմ հասկանալ, Սերժին մերժեցիք հանուն ինչի։ Հանուն, որպեսզի Էրատոն կանգնի եւ իրեն հատուկ վհուկի արտահայտությամբ ասի, այսքան մարդիկ զոհվել են հանուն ոչինչի։ Ես հիմա հարց եմ տալիս Նիկոլի երեխեքի մորը Էրատոին։ Ինչի տարար մեր երեխեքին դարձրեցիր հաշմանդամ եւ ինչի մորթեցիր մեր տղերքին։ Ինչի մորթեցիր, հանուն ոչինչի, թե հանուն նրա, որ դու գնաս ամենաթանկարժեք հյուրանոցներում ամենաթանկարժեք շամպայնները խմես ու ամենաթանկարժեք ուտելիքը լափես։ Երբևէ այդ Աննան իր կյանքում $5,000 ուտելիք մի կերակուրը պատվիրել էր, եթե այդքան պատվիրող էր, թող 300,000 դրամ ծախսեր եւ իր տան այդ խայտառակ իրավիճակը մաքրեր։ Ոչ ոք չի մոռացել, թե ինչ իրավիճակում էին ապրում, ոչ ոք չի մոռացել Նիկոլի վիճակը, Նիկոլի փնթիությունը, Աննայի եղունգների տակի կեղտը, դրանց այդ մազերի փրփեջությունը, ցախավելությունը, իրենց նարկաման լակոտների հետ միասին։ Հիմա դուք եկել եք ու խոսում եք երկրի լիդերից, որը հանդիսանում է թշնամու ահուսարսափը։ Մեր եռագույնը թույլ տվեց Աննան իր էրատոյությամբ, որպեսզի մեր եռագույնը Թուրքի լամուկ զինվորը իրավունք ունենա պատռելու, իրավունք ունենա այրելու։ Սա էինք երազում տարիների վեր, սիրելի հայրենակիցներ, սրա համար էիք դուք գոռում դուխով։ Թե դուք երազում էիք, որպեսզի սոցիալապես նորմալ կյանք ունենաք, որպեսզի ձեր երեխան մանկապարտեզ հաճախելու հնարավորություն ունենա, մանկապարտեզում ստանա կրթություն հայավարի, հայեցի, հային վայել արժանապատվությամբ, ոչ թե վախեցած, որ ամեն մի թուրք կարող է ցանկացած պահի մտնել ու գերեվարել մեր երեխային, մեր ծնողին, հստակ ցույց տալով, թե ինչպես են կտրում մեր ծերունու, ալեզար ծերունու վիզը։ Ու այս ամենից հետո Նիկոլի քայլականները լուռ են։ Ինչ արտաքին դիվանագիտություն են վարում։ Ես ամեն օր տեսնում եմ, որ Նիկոլի սիրելի կիրթ ու կառուցողական գործընկերը եւ պատվիրատուն միևնույն ժամանակ ամեն օր ցույց է տալիս աշխարհին, թե ինչպես հայը իբրև թե օկուպացված տարածքներում իրենց մսկիթների հետ, իրենց գերեզմանների հետ ինչպես է վարվել։ Սակայն իրենք ակնհայտ գործողությունը անում են, տեսաձայնագրությունը դնում են, փաստը տալիս են մեր ձեռքը, բայց իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում էս թրքահաճները ցույց չեն տալիս աշխարհին, չեն բարձրաձայնում, իլուր աշխարհի անընդհատ տարբեր ատյանների դռներ չեն թակում, թե տեսեք ինչ են անում մեր եկեղեցիների հետ, տեսեք ինչ են անում մեր գերեզմանակարերի հետ, մեր գերեզմանները հանում են, պղծում են։ Ասում են բարեկամանանք, իմ քայլական անուշատիպի ինչ-որ Դե կարելի է դրանց չանդրադառնալ, մեկը ով ներկայացնում է իմ հայրենիքը, իմ պետությունը, որ կարող է կրծկալով Բադրջան ջարիտ անող, Բադրջան տապակող կնոջ կերպարանքով դուրս գալ եւ ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը, ես նրա մասին խոսելու ոչինչ չունեմ, հասկանում եք։ Ցանկացած հայ տանտիրուհի մի անգամ գոնե իրեն մի թեթև հայելու առաջ կնայի հանրային խոսք ասելուց առաջ։ Իրենց հայտարարությունների։ Ինչ հայտարարություններ թուրքերի հետ։ Դե տեսեք, այո, նրանք տարիների վեր Սորոսի միջոցով Ալիևից գումարները ստացել են եւ մեր մեջ փորձել են ներդնել այլասերվածություն եւ թրքասիրություն։ Թող կարդան Մուսա Լեռան 40 օրը, թող նայեն ցեղասպանության վերյալ վավերագրական ֆիլմերը, կարդան փաստաթղթերը, ոչ թե վերացնեն։ Թող հասկանան, թե ով է թուրքը։
Թող հասկանան, թե Աբդուլ Համիդի երազանքը ինչ է։ Իրենք սերված են Աբդուլ Համիդից, հասկանում եք։ Եվ սրանք եկել են, ես ասում եմ, Նիկոլի երազախաբությունն է տեղի ունենալու։ Նիկոլը ամեն անգամ երազախաբվում է, երբ որ ցնցվում է, երբ որ տեսնում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի կերպարը, որովհետև գիտի, որ դրանից սարսափում է իր կիրթ ու կառուցողական պատվիրատուն։ Ում կնոջը իր երեխեքի մերը հրավիրեց մուղամ լսելու, ապահովեց մուղամը, հրավիրեց թեյ խմելու, մատուցեց թեյը, սակայն այնքան պատասխանատվություն չունի, որ գա ու կանգնի զոհերի մայրերի առաջ, հասկանում եք, այդ շոուները չի հետաքրքրում, որտեղ է հիմա Էռատոն, ինքը ասում էր ես հայուհու կերպարն եմ, ինքը հայուհու կերպար երբեք չի եղել և չի կարող լինել, հասկանում եք, ինքը հայուհու կերպարը միայն խայտառակողն է և նվաստացնողն է, սրանք միայն ուզում են Թուրքին հաջողանալ, ինչ է նշանակում Թուրքի հետ ստեղծել բարեկամական հարաբերություններ։ Թուրքը մտավ մեր հրաշք Գուրգենին քնած տեղը մորթեց։ Դրա հետ դուք պատրաստվում եք մտերմանալ, բարեկամանալ, աղջիկ եք ամուսնացնելու, թե նրանցից եք աղջիկ բերելու։ Ո՞նց եք պատկերացնում այդ բարեկամանալը Թուրքի հետ։ Առևտուր։ Ինչ առևտուր։ Ուրեմն տեսեք, մենք մեր հողը, այդ որի համար որ Թուրքը պատվիրել է իրենց եւ ներդրել է մեր մեջ, մեր հողը այնքան բեժի է։ Դրա փոխարեն կարելի է չտալ եւ այդ հողերից Այո, մեր հողը այնքան բեժի է, որ մենք կարող ենք աճեցնել աշխարհում եզակի, անկրկնելի համ ու հոտով մեր բարը։ Տվեցի 75%-ը տվեցի։ Տվեցի, որովհետև 50 միլիարդը պիտի վերցներ, որպեսզի կարողանան այդ աշոտիկի թմրադեղերը ապահովել, մայրամիկի սև իկրան ապահովել, թալան աննախադեպ։ Որևէ մեկը, կներեք, որևէ մեկը, եթե գա ու փաստերով ինձ ապացուցի, որ նախկինները թալանել են Նիկոլի 0.000%-ը, ես դրանից ներողություն կխնդրեմ։ Որևէ մեկը, եթե գա ու փաստաթղթավորված ասի, որ նախկինները այսքան թալանել են։ Ինչ են թալանել նախկինները։ Նախկինները քեզ տվել են Շուշի, Հադրուտ, Ակնա, Տիգրանակերտ, Արցախ, հրաշք Արցախ, ամեն օր ծաղկող Շուշի։ Շուշին մշակույթ, ամբողջովին մշակույթ էր բուրում։ Ու դու այսօր դա ծախել ես Թուրքին։ Նախկինները քեզ տվել են Հայաստանի Հանրապետություն, որտեղ ինչքան էլ որ ընդդիմադիր ենք եղել, համենայն դեպս պառակտված չենք եղել սև ու սպիտակի։ Ու այդ ֆոնի վրա արյուն չի հոսել։ Ես հիմա ուզում եմ ասել, սիրելիներս, ամբողջ մեր Մաշտոցի պողոտայով արյուն է հոսում։ Քաղաքապետարանը ամբողջովին ողողված է արյան մեջ։ Բաղրամյան 26-ը ամբողջովին ողողված է արյան մեջ։ Որտեղ է այդ նախագահը։ Միլիոնից ավել այդ մարդը ամեն ամիս աշխատավարձ է ստանում, ինչի համար։ Որևէ անգամ որևէ ատյանի դուռ թխկացրել է, ասել է, տեսել եք ինչ են անում մեր Արցախում։ Ինչ են անում մեր պատմամշակութային կոթողների հետ։ Ոնց են մորթում մեր գերիներին։ Մենք ունենք այսքան գերեվարված անձինք, անհետ կորած երեխեք, տղաներ, ամեն մեկը մի տան սյուն, ամեն մեկը հերոս, որոնք երբեք չեն էլ պարտվել, այդ տղաները չեն պարտվել, որովհետև նրանք իրենց արյունը, իրենց կյանքը ներդրել են ամեն մի միլիմետր, մի խորանարդ հողի ազատագրման համար, այդ պարտվել է Նիկոլը իր ռյուկզակների հետ, իր ուսապարկերի հետ, որոնց ինքը անվանեց թուրքական արտադրության ուսապարկեր, անվորակ ուսապարկեր, և այդ ուսապարկերը վաղ թե ուշ կանգնելու են պատասխանատվության առաջ։ Եթե հանկարծ խուսափեն իրավապահ մարմինները դրանց պատասխանատվության կանչել ինչ-ինչ պատճառներով, ապա ժողովրդի դատաստանը հեռու չէ։ Եվ որևէ մի իրանց քայլական խմբակցության падգամավոր, որը որ այսօր չի մեղանչելու և ներողություն չի հասցնելու խնդրել, նա չի կարողանալու ապրել հայավարի, զտարյուն հայեցի հայերի մեջ, Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում կամ Սփյուռքում, որովհետև իրենք դավաճանել են, որովհետև իրենք խաբել են ստորաբար հանուն Թուրքի բարեկեցության, հանուն նրա, որ այսօր Ալիևը հռհռամ Նիկոլը դարձել է Ադրբեջանում և Թուրքիայում ազգային հերոս։